հաղթերով եք եկել, կասեք ինչի մասին։ Գիտեք, հիմնական շեշտը որ դնում են, բայ տեսեք զորամասեր են վաճառվել, բարեբախտաբար պատգամավորներից մեկը հարց ուղղեց գլխավոր դատախազին, եւ դատախազը անկեղծ պատասխանեց, որ այդ զորամասերը չգործող զորամասեր են եղել, եւ հարցադրումը այն Նախիջևանի սահմանի վրա զորամասը վաճառվել, լրիվ տեղին չէր։ Ես բերել եմ մի փաստաթուղթ 2022 թվական ապրիլի 15 Նիկոլ Փաշինյանի ստորագրության փաստաթուղթը Պաշտպանության նախարարության թվով 71 գույք պետական գույքի կառավարման կոմիտեին փոխանցելու, որպեսզի հետո օտարվի, վաճառվի։ Այստեղ 71 զորամասի հասց է, երևանցիները շատ լավ կհիշեն, գոնե տարիքորները, Ստալիշնի պոլկն էլ մեջը, տարբեր քաղաքների զորամասեր։ Հիմա ինչ հայտարարենք, տեսեք զորամասեր են վաճառում, ոչ, պարզապես այս զորամասերը չգործող զորամասեր են, եւ նույնիսկ պահպանությունը պաշտպանության նախարարության համար բեռ է, դրա համար դրվել է վաճառքի։ Պարոն Մանուկյան, բայց դատախազն ասաց, որ պետական շահի տեսանկյունից չի օգտագործվել։ Հիմա նայեք, ես հերթով ուզում եք կարդամ, բայց ենթադրենք Արշակունյաց Պողոտայի վրա եղած 6 հեկտարանոց զորամասը վաճառել է պետական շահի տեսանկյունից է, թե ոչ։ Կրկնում եմ, չգործող երկու փոքր զորամաս, շատերը Արարատի ճանապարհի վրա, նույնիսկ կտեսնեն, մինչև հիմա անխնամ մնացել են դրանք, որոնք իրենց գործ ֆունկցիա վաղուց արդեն ավարտած, վերջացած են եղել։ Դրանք համարենք պետական շահի վնաս, թե ոչ։ Սա պարզապես պարզ երևում է, պարզապես շոու է։ Ինչպես շուկայական արժեք։ Նայեք, գիտեք, Հայաստանում իրական եւ ոչ իրական արժեքները կադաստրային գների առումով չեմ ուզենամ առանամ, դա ավելի լավ է կադաստրի մասնագետներին դիմել, բայց կրկնում եմ, բում բովանդակությունը նորից են վերահաստատում։ Երկու շաբաթ առաջ Ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգության հաջորդ օրը գլխավոր դատախազը եկել էր Ծերան Օհանյանի, հետո մի քանի օր հետո Արմեն Չարչյանի միջնորդությամբ։ Երկու շաբաթ իրենք որևէ իրավական գործընթաց չէին արել, այսօր միայն ազգային ժողովը կարող էր այդ հարցը քննարկել։ Ինչու երկու շաբաթ առաջ եկան, պարզ բոլորի համար, նույնիսկ ձեր լրագրողների շատերը այդ օրերին ասում, որ հասարակության ուշադրությունը շեղելու համար։ Եվս մի դրվակ, և Արմեն Չարչյանի, և Սերան Օհանյանի դեպքում, մեղսագրվող արարքների դեպքում, կար վաղեմության ժամկետ։ Բայց վաճառվել է, չէ՞, պարոն Մանուկյան, հիմա երբ բերում են, վեր են, փաստն է նա, որ զորամասերը Սերյան Օհանյանին վաճառել։ Հարգելի Նարեկ ջան, ես հիմա էլ հրապարակեմ 71 գույք զորամասի անուն, ասեմ Սուրեն Պապիկյանը վաճառել է, պաշտպանության նախարարությունը, քանի որ չգործող զորամասերը նպատակարմար չի համարում իր հաշվեքշրում, հոսանք ծախսի, պահակ պահի, բազմաթիվ այլ հարցեր, դրա համար տալիս է սեփականաշնորման օտարման, բայց կրկնում, երկու շաբաթ որևէ գործընթաց դատախազությունը չէր կարողանալ։ Ինչի էի շտապում, պարզ բոլորի համար էլ հասկանալի էր, հասարակության ուշադրությունը Ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգությունը չէր կարողանալ։ Այսինքն, այս նույն գործերով, այս նույն զորամասերով, այսպես ցավալի։ Հիմա պատկերացեք, տարիներ կանցնի, Աննա Վարդապետյանի փոխարեն կլինի, օրինակ, Վիշինսկայա ազգանունով, երևի հին խորթային Վիշինսկու շարունակում, Վիշինսկայա ազգանունով, աստված մի արասե, որ նորից լինի, դատախազ կգա ու Սուրեն Պապիկյանին կգամի անարգանքի սյունին Նիկոլ Փաշինյանի հետ, ասի Արշակունյաց Պողոտայի վրա Ստալիշնի պոլկը վաճառել է, որը անարդար է, բայց տաստված Հայաստանում, այլևս հետագայում, այլ իշխանությունների պարագայում նման էժանակի շոուներով իշխանությունը չտարաբերնի իր աշխատանքը և երկրի համար կարևորագույն ռազմավարական հարցերի մասին մտած։ Իդեպ այսօր փակ նիստում է լինելու քննարկումը, զինված ուժերում տիրող իրավիճակի, ընդհանրապես եղած բաստողումների զեկույցը, որ պատրաստել եմ, այնքան ծավալուն եղավ, որ կանոնակարգով 5 րոպեի իրավունք ունեմ, 20-25 րոպեան զեկույցը, թեև ոչ գաղտնի բաժինները կհրապարակեմ, բայց նաև լավ է, որ փակ նիստում է, զերծ կմնանք շոուից եւ գործնական քննարկումներ հնարավոր է, փորձեն այնքան շեղել հանրությանը, Պապիկյան հաստատ կգա, նախապես հայտարարվել է, որ Սուրեն Պապիկյանը համաձայնությունը լինել։ Պարոն Մանուկյան, հնարավոր է այնքան շեղել հանրությանը, որ ընդհոփ հասնեն միջև կալանավորման։ Կարծում եմ, որ չեն անի, բան։ Այսինքն խելագարության սահման կա, էլի։ Հիմա ճիշտ է, մեր երկրում
իշխանությունների իրավական առումով խելագարության սահմանները շատ են անցել, բայց կորցնը տեղ չեն հասնում։ Պարոն Մանուկյան, այդ 71 գույքը, որ ասում էիք, կառավարության որոշման մեջ, հիմնավորման մեջ նշված է, որ դա լրացուցիչ եկամուտ է լինելու զինված ուժերի համար եւ այլն, եւ ինձ հետաքրքիր է արդյոք, որ Սեյրան ու Հանյան ընկել են վաճառել են, արդյոք դա ուղղվել է բանակին, թե ոչ, դուք տեղեկություն ունեք։ Բնականաբար գումարը, որ վաճառվում է, հետո բյուջե է մտնում։ Ես ճիշտ ասած մանրամասները չգիտեմ այդ իրավական, բայց բնականաբար գույք, եթե վաճառվել է X գումար, հիմա այս գույքերն է, որ դրված են գները, արդեն 1 տարի է անցել, մեծ մասը վաճառված չի։ Բնականաբար ամեն անգամ գինը իջնելու է, որտեղ նաև նպատակարմարության հարց է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Բայց մի հատ էլ։ Ինչի՞ չեք մտնում։